Արդյոք ըստ ձեզ կփոփոխի տնային կալանքը դատավորը, որովհետև փաստաբանական թիմը միջնորդություն է ներկայացրել այդ կապակցությամբ։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար։ Ակնկալիքները այն են, որ այսօր Սամվել Ալեքսանյանին բաց թողեն, Սամվել Կարապետյանին, կներեք, Սամվել Կարապետյանին բաց թողեն։ Դա մեր մեծ ցանկությունն է, սակայն մենք բազմիցս անգամ առերեսվել ենք իրականության հետ, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքական իշխանությանը, ու այդ վախերը երեկ եւս մեկ անգամ տեսանք մեր երկու կանանց նկատմամբ հարուցված քրեական գործերով։ Բոլորս էլ հասկանում ենք, որ դա քաղաքական բռնաճնշումների հետևանքներն են։ Հույս ունենանք, որ այսօր Սամվել Կարապետյանը ազատ կարձակվի ու այդ ժամանակ արդեն պայքարի մեջ կտեսնենք, թե ով է իրական հաղթողը լինելու հունիսի 7-ին։ Բայց իշխանության ներկայացուցիչները նշում են, թե ինչն է այստեղ քաղաքական բռնաճնշում, եթե մարդը, օրինակ, խոստանում է, որ գումար կտան։ Այդ ձայնագրությունները կարան եւ կեղծ լինեն, կարան եւ մոնտաժված լինեն, բազմիցս անգամ մենք դրանում համոզվել ենք, ինչպես նաեւ Արշակ Սրբազանի գործով պարզվեց, ինչպես նաեւ պարզվեց Սրբազան պայքարի 18 արդարների գործով, այդ ամեն ինչը քաղաքացիական պայմանագրի գործելաոճն է ու ժողովուրդը պարզ հասկանում է ինչա կատարվում։